Անգելինան անկառավարելի է դարձել, հետը խոսել չի լինում։ Խեղճ երեխան ինչքան բաների միջով անցավ, ոնց կարա խաղաղ լինի։ Մի երիտասարդ աղջկա համար չափից շատ էր։ Գոնե սա իսկապես վերջը լինի։ Այդքան խոսում ենք, բարկանում ենք։ Ավագ, բայց որ խորանում եմ։ Մեր աղջիկը ինչքան ցավ ու տառապանք կրեց։ Խելագարվելու է։ Գոնե հիմա կարող ենք հագիստ լինել, որ իրար հետ չեն։ Ճիշտ ես։ Դա միակ մխիթարանքն է։ Վայ, Յանա, լավը հասցրեցիր։ Ես չեմ հասկանում, դու ոնց ես ամեն ինչ հասցնում։ Պրես։ Չնայած քանի մասի կիսվում, որ բոլոր գործերս ես հասցնեմ, օրս չի հերիքում։ Բայց դե որ սենց մեջտեղից կիսվեի, վատ չէր լինի։ Բարև, Յաննիչկա, ես մենակ խոսում ես։ Բարև, կարո։ Բա ինչ անեմ, ֆայնան, որ ինձ այստեղ մենակ թողնում գնում, ստիպված ինքս ինձ հետ խոսում, որ չձանձրանամ, լավ չի։ Շատ տիպն ես, է։ Ես մի քիչ ուրիշ բառ կասեի, ես ավելի շուտ ինքնատիպ եմ։ Էդ էլ կարա լինի, բա ասում ես ֆայնան ինչի չի եկել գործի։ Վայ սուս, խառն են, ահա որ խառն են։ Նոր բան ա եղել։ Կարո, դու չես իմացել։ Հենրին ու Անգելինան պատրաստվել են ամուսնանալ։ Բայց չի ստացվել, չգիտեմ ինչ ա եղել, ինչ-որ բան ա պատահել ու տենց հարսանիքը չի կայացել։ Ոնց, Հենրին ամուսնացել ա ու ինձ չի իրավիրե, հա։ Կարո ջան, լավ չես լսում, ասում եմ չի կայացել հարսանիքը, չեն ամուսնացել։ Այդ կապ չունի, շուտ մոռացան ամեն ինչ։ Այն վաղ, որ իրենց պետք է ամեն օր հետևիցս հալալ ասելով ման են գալի։ Ուզում ես ասես հիմա իր կյանքի ամենակարևոր օրը ինձ մոռացել է չի իրավիրե, հա։ Դու ես մեղավոր։ Համել ինձ նենց հետաքրքիր է ինչից ես նեղվել, որ քեզ չեն հրավիրել, թե որ հարսանիքը չի կայացել։ Ասենք, բա ես ինչ ասեմ, ինձ ընդհանրապես բանի տեղ չեն դրել։ Ֆայնայից եմ իմացել։ Չնայած երևի ճիշտ են արել, կարող է գնայի այնտեղ ու նորից հոգիս փոթորկվեր։ Չեմ հասկանում, միջև մա հոգիդ փոթորկվում, հա։ Դե չէ ասի։ Բայց ես շատ էմոցիոնալ մարդ եմ, ինչ իմանաս, կարող է գնայի այնտեղ ու ամեն ինչ էլ պատահեր, չգիտեմ։ Լավ, Հենրիի հարցերը հետո կլուծենք։ Ինձ հիմա ասա, ստե որն է ամենատարբերվող ու լավ տեսականին։ Կարո ջան, մեր խանութում ամբողջ տեսականին լավն է ու տարբերվող, դու ասա ինչ ես ուզում, կասեմ։ Ուրեմն այ մի հատ քո ճաշակով զամբյուղ ես հավաքում, որ ում նվիրեմ, մեջքի շուռ գա։ Իսկ կարամ իմանամ ում ես պատրաստվում նվիրես։ Չնայած իմ գործը չի կներես էլի, որ հարցրեցի, ուղղակի ես որպես վաճառող եմ հարցնում, որ հասկանամ այդ մարդու ճաշակը, իմանամ ինչ հավաքեմ, ինչ նախասիրություններ ունի, ուրիշ բաներ չմտածես։ Ահա, դու խելոք հավաքի։ Մի իմացի ում նվիրելու, շատ բան իմանա շուտ կծիրանաս, Թմբել ջան։ Մենակ ճոխ հավաքի, ճոխ աղջկա եմ նվիրելու։ Չմտածես, շատ ճոխ կլինի։ Ված չի։ Իրականում այս աղքոնն է, Թմբել ես։ Իմը։
Կարո լուրջ ես ասում, այս ամբողջը ինձ համար է։ Ապրես։ Դու ինձ արդեն ամաչացնում ես։ Իզուր, դու ոնց կարաս ինձ ամաչես։ Դե ուղղակի ինձ երբեք ոչ մեկ նվեր չէր արել, ընել սենց։ Հələ ուր ես։ Ամեն անգամ սխալ ուղղությամբ ես նայել, դրա համար էլ սիրուն նվերներ չես ստացել։ Իսկ իմ հետ կյանքը կտրուկ փոխվում է։ Կար, ես էլ եմ ուզում ինչ-որ բանով քեզ ուրախացնել։ Կուզես տրամադրությունդ բարձրացնեմ։ Յա, բա դա հարց է, ոչ չեմ ուզում։ Դե ուրեմն մի հատ շատ լավ առաջարկ ունեմ։ Կգաս ես ու դու միասին գնանք մեր սիրած տեղը մի հատ լավ հաց ուտենք, հա։ Ուխ, տզեց։ Ոնց եմ սիրում, որ մտքերս կարդում ես։ Երևի ամենասարսափելի վիճակում հիմա ես եմ։ Ես քաոսը սարքելու նստել եմ։ Դե բայց ինչ կարամ անեմ։ Ընտրությունս վատի ու վատագույնի մեջ է։ Դե բայց ինչ անեմ։ Չեմ կարա նայեմ Աննայի աչքերին ու ասեմ, որ քո սոսի աղջիկը չի մահացել։ Այդ ես եմ քեզ տարիներ առաջ խաբել։ Ինքը ողջ աղու իմ ձեռքով տարել տվել եմ ուրիշին։ Այդ սուտը տխուսյալ ժանկության ամենամեծ թշնամին է, բայց երևի ուրիշ տարբերակ չկա։ Ախր հեչ արդար չի, ինչի պիտի ուրիշի գործած սխալների համար ես պատասխան տամ, եթե անգամ հայրս է, երանի ամեն ինչ ուրիշ կերպ դասավորվեր, երանի քեզ երբեք տեսած ու հանդիպած չլինեի, Անգելինա, իմ հրեշտակ, հիմա արդեն Հավիտյան անհաս հրեշտակ։ Պատասխանում, գոնե պատասխանի մի բան ասա, իմանամ ինչ ա եղել։ Հա, բալես։ Կներեք որոշ ժամի եմ զանգում, բայց արդեն ուրիշ ձև հնարավոր չի։ Կարող է Հենրիից լուր կա Աննա Բագրատովնա։ Չէ, Անգելինա ջան, դեռ չկա։ Ախր ես ինչ անհետ այդ պատմությունը։ Ես վստահ եմ, որ դուք գիտեք ճշմարտությունը, Աննա Բագրատովնա, որովհետև այս վերջում դուք սկսել եք ձեզ տարօրինակ պահել մեր նկատմամբ։
Չէ, բալես, տենց բան չկա։ Կա։ Ես հիմար չեմ Աննա Բագրատովնա, ամեն ինչ տեսնում եմ, հասկանում եմ, որ կեղծիքի մեջ են, գոնե դուք ճշմարտությունը ասեք, խնդրում եմ ձեզ։ Դու հիմա որտեղ ես։ Չգիտեմ։ Ոնց չգիտես, տեղդ ասա որտեղ ես։ Իսկապես չգիտեմ։ Մի հատ հենց հիմա տեղանքդ ուղարկի ու տեղից չշարժվես մինչև գամ։ Դեկորո, ամեն անգամ ասում եմ չուտեմ այդքան է ժամին, որ չգիրանամ, այն էլ չի ստացվում։ Քեզ ինչքան ասեմ, այդքան մի խորացի։ Դու ամեն ձև էլ սիրուն ես։ Որ ուզում ես ճիշտ իմանաս, սենց ավելի սիրուն ես։ Լավ էլի կարո։ Նենց ասանելու վերջը հավատամ խայտարը կլինենք։ Բա ասում եմ, որ հավատաս։ Մեր պապերը ասել են, աղջիկը պետք է քո նման լինի, որ բռնվելու տեղ ունենա։ Ցավը տանեմ։ Համեց տեղի թազա ներփիրշիկները այնքան համով են, այնց բոմբություն են, որ չեն չաղացնում, մարխային կեր։ Դա լես ճիշտ ասում։ Մաքուր միսա, չէ՞։ Մի։ Հեսա փորձենք։ Յանուշկա ջան, կեր, ես կիրածը տամանալու, մնացած սաղ կուրացա։ Լավ էլի կարո։ Շատ լավն է։ Ալպես սենց։ Փորձես են։ Շամզոն։ Այ մարդը կերելի։ Հիմա երկար ես նստելու այդ ուռենի տակ, թե վերջապես կկանգնես։ Անգելինան քուրը տա։ Պիտի վառեմ։ Իշողություններս, մտքերս, սիրտս վառեմ։ Չսիրեմ։
որ չզգամ ու չտարապեմ։ Եկար։ Չնայած շատ նեղված լինելուն, բայց եկա։ Կյանքում չէի մտածի, որ քո մանկության ընկերոջը մի թեթև կոնֆլիկտի պատճառով կանտեսես ու նույնիսկ հարսանիքից չես կանչի։ Հարսանիք չի եղել հալալ։ Հիմա բաներ եղավ այ ախպեր, ում է չի պատահում։ Տենց ընկերներ կան, որ չկռվեն ու չբարիշեն։ Չէ, չկան։ Նույնիսկ տենց ախպերներ չկան։ Ամբողջ հետաքրքրությունը դրա մեջ է, որ կռվեն ու բարիշեն։ Չնայած որ արդեն զանգեր կանչել ես, այդ ամեն ինչ ասում է, որ մեր հալալությունն ախպերությունը կարա շարունակվի։ Էլ հալալ մարդ չմնաց, որ ինձ չդավաճանի։ Կարող է դու էլ զանգես տնեցիքիս ասես, որ ստեղ եմ։ Նեղացնում ես ախպերս։ Ես քեզ կապացուցեմ, որ ինձ վստահել կարելի է։ Հալալ։ Հաջան։ Ես ամուսնացած երջանիկ մարդու տեսք ունեմ։ Իրականում տես թեթև բաներ ականջիս ասելա, բայց ապե հարց տվեցի քեզ։ Չէ, ախպերս, ամուսնացածի տեսք չունես։ Ապրես։ Համել ստեղ այնքան տեղ կա, ինչ ես գետնին նստի, այդ ցավը տանեմ։ Ստեղ լավ է։ Դե որ տենցա սպասի ես էլ կողքը տեղավորվեմ։ Դու մի տեղավորվի։ Գնա նստի որ գրես, գնա ասում եմ հալալ։ Ինչ գրեմ այ ախպեր։ Մա խոսականս պետք է գրես։ Քեզ դրա համար եմ կանչել, որ ես թելադրեմ, դու եք գրես, ես ուղղակի լավ չեմ։ Որտեղից լավն ես, նենց ես քեզ ջնջել։ Ապե դե ասի ջնջեմ։ Կարող է իսկականից ջնջվեմ, էլի։ Բայց ոնց տենում ես, դեռ մինչև հիմա շնչում ու արտաշնչում եմ ախպերս։ Ինչ ես անկապ բաներ խոսում, մի հատ նորմալ բան ասա, հասկանամ քեզ ոնց օգնեմ։ Արդեն ասեցի։ Մա խոսականս գրելով։ Հենրի, կծեց եմ մի հատ էլ այդ ապուշ բառը ասեցիր։ Գետնից վեր կաց։ Կարապետ։ Գնա, թուղթու գրիչը եկալ։ Հարի նստի գրի։ Եթե չես գրելու, քերց դուց։ Լավ ախպերս, բայց ստեղ թուղթու գրիչես որտեղից ճարեմ։ Որ լավ մանգաս կգտնես ախպերս։ Չէ որ լավ է մանգալիս, ինքը գտնում է։ Կարապետ։ Կարո։ Ախպերս, ես էլ թուղթու գրիչը, հիմա ասա տեսնեմ ինչ է եղել։ Հարսնա փախել թե դու, թե երրորդ տարբերակ էլ կա։ Կարապետ։ Նստի ու գրի։ Գրի։ Հենրի և Անգելինայի մեծ սիրավեպը իր ողբերգական ավարտն ունեցավ։ Նույնիսկ ամենաուժեղ, ամենանշանակավոր դրամատուրգը
Չէր կարա այտենց պիղծ ավարտ հորիներ։ Այսինքն Կարող գրեցիր։ Հա, շարունակի։ Գրի պարզվեց, որ Անգելինան Միքայել Շախունցի անօրինական աղջիկն է։ Այսինքն Հենրի Շախունցը հրեշտակի եղբայրն է։ Ու իրանք երբեք չեն կարող միասին լինել։ Իմ աղջիկ։ Միլացի։ Քեզ սենց տեսնելով ես էլ եմ տանջվում։ Ինձ թվում է ես կգժվեմ։ Չեմ դիմանա Հենրիի հասցրած ցավին։ Իրականում ոչ մեկս էլ չգիտենք ինչի Հենրիս այդպես վարվեց։ Ավելի դաժան բան Հենրին իմ հետ չէր կարա աներ։ Հասկանում եմ։ Բայց դու փորձի հանգստանաս։ Ես ծնողներիս դեմ գնալով հավատացի իրան։ Ընտրեցի իրան, վստահ լինելով, որ ինքը այն մարդն է, ում հետ ես իմ ամբողջ կյանքը կապրեմ հանգիստ, ապահով։ Հասկանում եմ։ Ես քեզ շատ լավ եմ հասկանում։ Երևի պետք չէր այդքան տարվել Հենրիով։ Իմ համար այս աշխարհում ամենաթանկի իմ ծնողներն են։ Բայց ես իրանց դեմ գնացի ընտրելով Հենրիին։ Ու ես միշտ կոնֆլիկտի մեջ էի ծնողներիս հետ։ Դեմ էի գնում իրանց ու ասում էի, որ Հենրին լավ մարդ է, միշտ իմ կողքը կմնա։ Իմ աղջիկ։ Ինչ եղավ ախր հանկարծ։ Ինչի սենց վարվեց իմ հետ։ Միշտ ասում էր աշխարհի վերջը կտեսնենք, բայց մեր բաժանումը չենք տեսնի։ Երբեմն խոստումներ տալը ավելի հեշտ է, քան դրանք պահելը։ Աննա Բագրատովնա, ես զգում եմ դուք գիտեք ճշմարտությունը։ Խնդրում եմ, եթե գիտեք, ինձ ասեք։ Խնդրում եմ ասեք րոպեների ընթացքում ինչի իրան ստիպեց, որ լքի ինձ։ Ինչի թողեց ու գնաց։ Ամեն ինչ փոխվեց այնպես, երբ ձեր ամուսինը մտավ սրա ու իր հետ դուրս եկավ։ Այսինքն դուք գիտեք ինչ է խոսացել ձեր ամուսինը Հենրիի հետ։ Աննա Բագրատովնա, ինձ էլ ասեք այդ ճշմարտությունը։ Ես պատրաստ եմ լսեմ այդ։ Ինչքան էլ դժվար լինի իմ համար։ Զախմի, արագ, խոտաբույսերով թեյը հանգստացնում է։ Դժվար թե փրկի ես ինձ։ Հիմա բոլորս ենք վատ։ Նույնիսկ բառեր չեմ գտնում, թե ոնց կարամ մեր իրավիճակը նկարագրեմ։ Իզուր մի փոքր դժվար է գտնես։ Ես վերջի չհասկացա, թե ինչ է եղել։ Եթե քեզ թվում է ես հասկացել եմ, չարաչար սխալվում ես։ Ամեն դեպքում դու կարող ես իմանալ, թե Միքայելը Հենրիի հետ ինչ խոսեց։
Ինչ է բոլորիդ թվում, որ ես ամեն ինչ պետք է իմանամ, որ այդ ամեն ինչ իմ ձեռքի տակով անցնում։ Լավ, ներողություն, հարցեր չեմ տա մի խոսի, չեմ ուզում, որ նյարդայնանաս։ Ինձ հիմա ամենակ հետաքրքրում է, թե Հենրիս որտեղ է։ Մեզ բոլորիս է դա պետք։ Մաման ստեղ չի։ Չէ, իր սենյակում։ Ոնց սենյակում չի։ Չհասկացա, ոնց սենյակում չի։ Աննան ուր գնաց։ Մեզ տունը մանկապարտեզ է դարձել, այմար չեմ հասկանում։ Բոլորի հետևից պետք է ման գամ իմանամ, ով ուր գնաց, ինչ արեց։ Երևի մաման էլ է գնացել Հենրին փնտրի։ Լավ չեմ։ Բապ, ինչ եղավ։ Հենրը ինչ եղավ։ Լավ չեմ։ Շտաբօգնություն զանգի։ Չէ, շտաբօգնություն մի զանգի։ Ավելի կբատանամ։ Գոնե ասա տեսնենք ինչ է հետդ կատարվում, որ իմանանք ոնց օգնենք։ Ամիստ։ Ինչ զանգի։ Չէ։ Հա ոնց եղար։ Լավ է։ Չէ, ախպերս, դու հաստատ գլուխդ ինչ որ միտեղ խփել ես, ուղեղդ լրիվ թափել է։ Կարո։ Գերի որ Անգելինան ու Հենրին քույրու եղբայր են։ Ապեր դու այնքան ես խմել, որ քեզ հաշիվ չես տալի ինչ ես խոսում։ Լավ, ես հիմա այդ հարցը շատ արագ կլուծեմ։ Արի։ Թող։ Ասում եմ թող։ Արի մի հատ գնանք լվացվենք, հետո ինչ ուզես կգրեմ։ Թող ասում եմ։ Ալալ ասում եմ թող։ Ալալ թող։ Ապե թող։ Ապե իսի չես անում։ Լողացնում եմ, չես տենում։ Ով է քեզ ասել, որ ես լողացած չեմ։ Հիմա այդ ջուրը քեզ շատ ա պետք։ Դե որ տենց ա մատ շամպուն էլ լից գլխից։ Հանգստացի, հա։ Հե, ուշքի եկար, թե էլի կասես նույն, չեմ էլ ուզում կրկնեմ ասածներդ։ Ես որոշեցի Անգելի հետ սաքսավորվեմ, որ բոլորից առաջ են գնամ, հասնեմ իմ սիրած աղջկան, հասնեմ իմ նպատակին, բայց միջտեք շախունցի պլանները ուրիշ ձև էին գծած հալալ, գիտես ինչ պարզվեց։ Ինչ։ Վերջապես հասկացա, թե հերս ինչ էր դեմ իմ ու Անգելի հարաբերություններին, թե ինչ էր այդքան պայքարում, որ մենք միասին չլնենք։ Հա, ու ինձ էլ ներքաշեց այդ խաղի մեջ։ Ինքը տարեց, որովհետև հրեշտակը իր աղջիկն է, ինչ որ մեկից, ինչ որ մի ժամանակ ծնված։ Չէ, ախպերես, այս խմիչքի բան չի, նույնիսկ խմիչքից սենց չեն ցնդում։ Շատ կուզեի, որ խմիչքի ազդեցության տակ ես ամեն ինչը քեզ ասեի։ Բայց ես քեզ ասում եմ մեն ինչ հերս է ինձ ասել։ Զաքսի արարողությունը հələ չսկսած։ Ինքը ինձ հանեց դուրս ու ասեց. Այդքան ժամանակ լռելուց հետո ապեր խոսած վերջապես։ Բայց ոնց է տենց։ Հենց տենց։ Հիմա էլ դու մոտիս առաջ էիդ։ Այ քեզ բան։ Մի հատ հենց հիմա ես դեղը խմի։ Եթե չես թողում շտապօգնություն կանչեմ, ես դեղը խմի։ Արագացրու։ Հենց ասեցի մարդ կարակ չխմի։
Խրայ պապի ջան, գոնե դու քեզ խնայի, խնդրում եմ։ Մենակ ես էր պակասում։ Այդ ո՞ւմ խնայում է։ Տնաշեն այնպես վախեցրիր։ Հա ո՞նց եղար։ Լավ եմ։ Պապի, բայց իրոք լավ ես, չէ՞, չես խաբում։ Լավ եմ։ Դու պարզեք թե այս տանի երեք անդամները ուր են։ Ոյ։ Դե անհնար է կարողանամ Հենրիի կամ պապայի հետ կապ հաստատեմ, բայց գոնե մամային հեսա կփորձեմ գտնեմ։ Չէ, գժվել կարելի է։ Նայում պետք է խուսափել ճակատագրի սխալներից։ Այսինքն, այդ ո՞րն է։ Այսինքն այդ էնա, որ ծնողների փոխարեն երեխեքն են պատասխան տալիս։ Պապի, ես ոնց հասկանում եմ, դու ինչ-որ բան գիտես։ Խնդրում եմ, էլի մեզ էլ ասա չգժվենք այս անորոշությունից։ Ասեմ, որ անետը շտապօգնություն կան, չէ՞ այ բալա։ Ես ոչ մի բան չգիտեմ։ Դե Միքայել, ուղեղից որդոր, պետք է հասկանալ որտեղ է Հենրին։ Կարող են աֆերիստ պապուտ աննա։ Ինչի՞ չէ, որ դրանից ամենից սպասելի է։ Ես ինչ փորացավ ունես ժամին զանգում է։ Ալո։ Հեռախոսը տուր տղուս։ Հե՞։ Ես գիտեմ, որ Հենրին քո տանն է։ Հեռախոսը տուր իրան։ Լսի, նախ շնորհք ունեցի, որ այս ժամին զանգել ես։ Մի հատ ներողություն խնդրի, ես ինչ դաստիարակություն եմ։ Հետո հարց տուր։ Ինձ թվում է մի տարբերակ ունես։ Հեռախոսը փոխանցես տղուս, եթե իհարկե չես ուզում, որ հասնեմ քո տուն։ Լսի, տղա, գժվել ես դու։ Մարդ էլ հանգիստ չունենա իր տեղերում։ Ինչա շփվել է կյանքում մեկ անգամ շախունցների հետ։ Լսի։ Դու ինձ լսի։ Հենրին ստեղ չի։ Եթե ստեղ էլ լիներ, քեզնից վախեցող չկա։ Մի հատ երեխա էլ չես կարողանում վերահսկես։ Իսկ հիմա ես պիտի քնեմ։ Բարի գիշեր։
Աչքիս ընդեղ չէր։ Այս աֆերիստը բանից անտեղյակ էր։ Կարող եմ ետ հալալին զանգեմ։ Աննա Բագրատովնա, ինչի եք լռում։ Դուք էլ եք ինձ ցավ պատճառում ձերս լռությամբ։ Չէ, բալես։ Տենց մի ասա։ Ես ամբողջ պատմության մեջ ես ամենակիչը քեզ ու Հենրիից կուզեի ցավ պատճառել։ Դե ուրեմն օգնեք ինձ։ Օգնեք ինձ, որ ես հասնեմ ճշմարտությանը, խոսեմ վերջապես Հենրիի հետ, կապ հաստատեմ։ Ես ինքս էլ ես պահին ուզում եմ իմանամ որտեղ է Հենրին։ Մենակ չասեք, որ չգիտեք, թե ինչի Հենրին ինձ լքեց։ Ինչի խաղաց զգացմունքներիս հետ։ Ինչի ստիպեց ճանաչեմ սերը ու հետո հիասթափվեմ հենց այդ սիրուց։ Չես հավատա, բայց ես չունեմ քո հարցերի պատասխանները։ Չեք հավատա, բայց ես էլ ձեզ չեմ հավատում։ Դուք ոնց կարաք չիմանաք, թե ինչ ա խոսել ձեր ամուսինը Հենրիի հետ։ Չգիտեմ։ Միքայելն էլ չկա։ Թե չէ ես իրանից ամեն ինչ կճշտեի, բայց ինքը հիմա փորձում է Հենրիին գտնի։ Իսկ ինչին հենց հարեց, որ անհետանա, հիմա էլ փնտրի ու գտնի։ Խնդրում եմ։ Բալես, դու քեզ մի տանջի։ Այդ դեպքում մի խնայեք ինձ։ Ուղղակի ասեք ուղիղ ձևով ճշմարտությունը։ Այս վերջում ձեր վերաբերմունքն էլ էր փոխվել, չէ՞։ Չասեք, որ տենց չի։ Հա, փոխվել էր։ Դուք նույնիսկ փորձում եք մեզ ինչ-որ բան ասել։ Երևի թե այն, ինչը ձեր ամուսինն ասել էր Հենրիին։ Բայց այն օրը հենց ձեր ամուսինը խանգարեց, որ դուք այդ մասին մեզ ասեք։ Անգելինայի, ես էլ եմ վատ։ Եթե կարող ես խնայի ինձ։ Հենրին երևի ինչ-որ բան էր հասկացել։ Կանխազգում էր, որ վատ բան լինելու է, վատ բան է ծրագրվում։ Դրա համար էլ շտապ ուզում էր, որ ամուսնանանք։ Որ նույնիսկ դուք եկել են համոզմանը, որ մենք չենք կարող միասին լինենք։ Հա, կար մի բան, որը ես ուզում էի ձեզ ասել։ Ասեք, հիմա ասեք, խնդրում եմ ձեզ հանկարծ նորից չորոշեք ինձ խնայել։ Ուղղակի ես վստահ չեմ, որ Միքայելը Հենրիին ասել է այն ինչը, որ ես էի ուզում ձեզ ասել։ Ոչինչ, ասեք այն ինչ որ դուք գիտեք, որովհետև ցանկացած ինֆորմացիա կարող օգնի ինձ։ Բայց նաև կարող է խանգարել, չէ՞։ Դրա համար էլ ես քեզ խնդրում եմ, ոչ մի բան մի արա, ուղղակի սպասի։ Ինչին սպասեմ։ Դուք իմ վիճակը չեք տեսնում։ Տեսնում եմ։ Տեսնում եմ, բալես ոնց չեմ տեսնում։ Բայց հիմա միակ բանը, որ մենք կարող ենք անել, այդ սպասելն է։ Դու տուն գնա, հա։ Չեմ կարող։ Չեմ կարող միջև Հենրիին չտեսնեմ ու չգրկեմ։ Ես իրան եմ սիրում, ինքն էլ ինձ։ Բալես, իմ աղջիկ կանուշս, սիրունս, դու Հենրին չեք կարող միասին լինել։